Բացի այն, որ Արցախի կորուստը և Հայաստանի տարածքի 200 քառակուսի կիլոմետր տարածքի կորուստը այս իշխանությունները համարում են ընդունելի, տանելի, հանդուրժելի երևույթ, ստանում են Ալիևն ու Էրդողանի աջակցությունն ու օրհնանքը, որպեսզի շարունակեն իրենց անամոթ պաշտոնավարումը, տեղական մակարդակներում են, մասնավորապես Վաղարշապատում, իրենց կուսակցի կոռուպցիոն սկանդալները կողքելու համար առաջ են քաշել մեկ ուրիշ նման Նիկոլահաճո անդեմ կերպարի։ Բայց այդտեղ սոսկ իշխանությունների այսպիսի կամ այնպիսի լինելը չէ հարցը։ Իշխանությունը ինչպիսի որակներ են ունենա, միևնույն է, քաղաքացին իր քվեով է որոշում այդ իշխանության ճակատագիրը։ Քաղաքացին է տալիս գնահատական, թե հաշվետու ժամանակահատվածում կառավարիչներն ու նրանց դրածոները ինչ արդյունքներ են ցույց տվել։ Ու այդ առումով նոյեմբերի 16-ը ճակատագրական ու վճռորոշ է լինելու թե ձեր համայնքի համար, թե Մայր Աթոռի ճակատագրի հետ կապված, ու առհասարակ համապետական առաջիկա ընտրություններում ժողովրդի ձայնը հնչեցնելու առումով։